Վայելույս մեր շատ սիրելի հարուստատի տողներ, Ֆորտունա Մարզայինի եթերում, ինչպես տեսնում եք, բաց սենյակն է, և այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Թաթուլը և Արփինեն։ Բարելույս և բարի առավոտ։ Բարելույս հարգելի հեռուստատի տողներ, ես եմ ողջունում և մաղթում եմ ձեզ հետաքրքիր և բովանդակալի ծոր։ Եվ այսօր ինձ թվում է իրոք հետաքրքիրի անցնելու, որովհետև այսօրվա մեր ամբողջ թեման նվիրված է լինել ինչին։ Ավիացիային։ Ավիացիային, այո։ Այո, հետաքրքիր թեմաները դեռ արջևում են սիրելի հեռուստադիտողներ, և այսպիսով ինքնաթիռը կամ նախկինում հնացած աերոպլանը օդից ծանր թռչող սարք է, որը շարժիչների և թևերի օգնությամբ կարողանում է մթնոլորտի համար է ստեղծված, մթնոլորտի օգնությամբ այն կարողանում է օդում ճախրել, և ինքնաթիռը ուղղաթիռից տարբերվում է նրանով, որ թևերը չեն շարժվում։ Եվ այսպիսով ինքնաթիռի դեռ շատ հին գծագրերը հայտնաբերվել են վերածննդի դարաշրջանում։ Իտալացի նկարիչ, քանդակագործ, գիտնական Լեոնարդո Դա Վինչիի ձեռագրերում են դրանք ի հայտ եկել, և այսպիսով դրանից հետո շատ գիտնականներ են փորձել ստեղծել այդ գծագրերը, սակայն չի ստացվել, և միայն ու միայն 1903 թվականին է եղել, որ առաջին անգամ օդ է բարձրացել, և այսպիսով 1903 թվականի դեկտեմբերի 17-ին օդ է բարձրացել ամերիկացի Ռայթ եղբայրների կողմից ստեղծված Flyer Savarnak ինքնաթիռը, և անցել 35 մետր ճանապարհ։ Ճիշտ է, առաջին թռիչքը տևել է ընդամենը 12 վայրկյան, սակայն դա եղել է իսկական վերասլացքով և վայրաչքով թռիչք։ Շատ լավ է եղել, և ինձ թվում է, պատկերացնում եմ այդ ժամանակվա մարդկանց դեմքի արտահայտությունները, ինչպես կարող է մարդը այսպես թռչել ինքնաթիռով, և առհասարակ ինչպես կարող է այդ մետաղյա իրը բարձանալով։ Եվ 1909 թվականին է Լուի Բրենտը կտրեց անցավ լամաշ նեղուց, է իսկ 10 տարի անց էլ Էլքոնն ու Բրանտը իրականացին առաջին անվայրեջք, այսպես թռիչքը, Ատլանտյան օվկիանոսի վրա, և դա ինձ թվում է բումեր սենսացիա հենց այդ ժամանակաշրջանում, իսկ 1927 թվականին Չարլզ Լիգերթը Սենտ Լուիս ոգին ինքնաթիռով առաջինը աշխարհում միայնակ կտրեց անցավ Ատլանտյան օվկիանոսը, միայնակ կտրել անցնել, ինձ թվում է ավելի բարձրներ, այո։ Իսկ 1930 թվականին արդեն կանանց, այսպես կարելի ասել, էստաֆետը հանձնվեց կանանց, և Էմի Ջոնտը դարձավ Անգլիայից Ավստրալիա, այսպես թռչող կատարած առաջին կինոթաչուն, իսկ երկրորդ կինոթաչուն Էմիլի Էրհարթը կատարեց առաջին միայնակ նորից թռիչքը Ատլանտյան օվկիանոսի վրայով, որը տևեց 15 ժամ 18 րոպե։ Պատկերացրեք, միայնակ կին Ատլանտյան օվկիանոսի վրայով, երբ որ ոչ մի բան չի երևում, պարզապես միայն կապույտ ջուրն է, նա կտրեց 15 ժամ և 18 րոպեում անցավ Ատլանտյան օվկիանոսը։ Այո, ռեկորդ է սահմանել կինը։ Եվ դա դեռ 1927 թվականին, 1927-ից 30-ական թվականներին, ինձ թվում է դա սենսացիա էր, և իհարկե կարելի ասել դա հերոսական քայլ է կատարել։ Այո, և այսպես, հարգելի հեռուստադիտողներ, լսում ենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում տաղավար, և ձեզ ենք ներկայացնելու առաջին և երկրորդ համաշխարհային պատերազմների ժամանակներում, թե ինչ ինքնաթիռներ են եղել։ Գնացինք։ Բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր ենց նոր միացան մեզ, իսկ մենք արդեն բացենակի տաղավարում ենք, և շատ բան բաց չեք թողել, պարզապես հիշեցնեմ, եթե դուք չունեք հնարավորություն մեզ դիտել հենց հիմա ուղիղ եթերում, ապա մեզ կարող եք դիտել նաև online տարբերակով www.fortunatv.am-ով, կամ պարզապես եթե բաց եք թողել մեր հաղորդումները, կարող եք դիտել նաև մեր YouTube-ի պաշտոնական էջում։ Այո, YouTube-ում ուղղակի կարող եք գրել ամիս ամսաթիվ բաց սենյակ, և մենք կգանք ձեզ մոտ։ Այո, և ինչպես իմ գործընկերուհին խոստացել էր, հիմա էլ կխոսենք ռազմական, այսպես կարելի ասել, ինքնաթիռների մասին, որոնք հենց հիմնականում օգտագործվեցին առաջին համաշխարհային պատերազմի տարիներին, իհարկե շատ լավ կլինի, որպեսզի պատերազմներ չլինեին, և այս ինքնաթիռներն էլ չօգտագործվեին որպես ռազմական, այսպես գործողության համար, բայց իմ կարծիքով այդ տվյալ ժամանակահատվածում այդ կարիքը այլ ավելի արագ հակահարված տալու ստիպեց, որպեսզի այս ավիացիայի այսպես գաղափարը այլ ավելի արագ զարգանա, և ավելի այսօր արդիական լինի, իմ կարծիքով այդպես է, ստիպվողականությունը ստիպեց, որպեսզի գիտությունը ավելի շատ ուշադրություն դարձնի հենց ավիացիայի վրա, որպեսզի կարողանան այլ ավելի արագ արձագանքեն։ Եվ չեն կարող նաև հերքել այն փաստը, որ այդ ժամանակների ստեղծված ինքնաթիռները, և ռազմական, և մարդատար, այսօրվա մեր գիտնականներին ստիպում են այլ ավելի լավը ստեղծել, այսինքն հնի վրա կարողանում են սովորել, և ավելի լավը, ավելի ապահովը ստեղծել։
Ինչ խոսք հիմա ինձ թվում այս ինքնաթիռները, որոնք մենք հիմա կներկայացնենք, դրանք ավելի շատ հիմա արդեն ռետրո ոճի մեջ են եւ ներկայացված են թանգարաններում, բայց այնուամենայնիվ նրանց դերն ու նշանակությունը շատ մեծ է եղել հենց առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ եւ առավել հայտնի էին դարձել ֆրանսիական Farman, Wausen եւ Nyoper, իսկ անգլիական Sopwith, գերմանական Focke, ռուսական Ilya Murmansk մարտական ինքնաթիռները, որոնք գերազանցում էին շատ քիչ էին նրանք այս կարելի ասել մեքենաների հավասար էին գնում, որովհետև նրանք ժամում զարգացնում էին մոտավորապես 90-ից 120 կիլոմետր արագություն, բավականաչափ ծանր բեռներ, բայց տեղափոխելու համար, որովհետև նրանք հիմնականում համարվում էին ոչ թե այսպես մարդատար, ոչ թե մարդատար, այլ նրանք ոչ թե համարվում էին ռմբակոծող, այլ ավելի շատ բեռնատար էին եւ նրանք տեղափոխում էին։ Իսկ 1930-ական թվականների վերջերին ստեղծվեցին ուղևորատար ինքնաթիռներ 1920-ից 30-ական թվականներին Անգլիայում, Ֆրանսիայում, ԱՄՆ-ում, Գերմանիայում, ԽՍՀՄ-ում եւ այլ երկրներում արդեն ստեղծվել են մի քանի հարյուրավոր տեսակի ռազմական ու քաղաքացիական ինքնաթիռներ, բայց ավելի շատ 1924 թվականից օդ բարձացավ ամողջովին մետաղից պատրաստված, դա ինձ թվում է իրոք սենսացիոներ, որ հետև այսպես կարելի ասել երկա թե ինչ որ մի կտոր բարձրանում է օդ ամբողջովին մետաղից այսպես ինքնաթիռը, որը անտ երկու ինքնաթիռն էր, արագության ռեկորդը ժամում պատկերացրա 90-ից 125 եւ հիմա էլ արդեն 656 կիլոմետր ժամարագությամբ սահմանվեց անգլիական Supermera M6G ինքնաթիռը։ Սա ինձ թվում է այդ ժամանակա հատվածի համար ամենա գերարակին։ Այո, արագության առումով կտրուկ աճ է գրանցվել, հա, այո, բայց ժամանակակից հիմիկվա այսպես ինքնաթիռներն էլ, որոնք հիմնականում մարդատար են եւ հա նորից ինձ թվում է նրանց միջին արագությունը շատ չի տարբերվում, օրինակ 656 կիլոմետր ժամարագությունից, բայց այնուամենայնիվ դրանք հիմնականում համարվում են այդ ժամանակահատվածի համար ամենաարագ ինքնաթիռներ։ Այո, իսկ արդեն երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, արգելի հեռուստադիտողներ, ամենաարագը համարվում էր ժամում, նրանց արագությունը ժամում հասնում էր 700 կիլոմետրի, եւ սակայն այդ շրջանի ինքնաթիռների շարժիչները մխոցային էին եւ չէին թույլ տալիս, որ արագությունը էլ ավելի գերազանցվի, այդ իսկ պատճառով դրանից հետո ստեղծվում էին ռեակտիվ ինքնաթիռներ, որի մասին քիչ անց կզրուցենք, եւ այսպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ աշխարհում ամենահայտնի ինքնաթիռը իլ երկու հակատանկային օթանավներ, անգլիական Spitfire, ամերիկյան Air Cobra-ն եւ Mustang կործանիչ օթանավերն էին։ Եվ այսպես, արգելի հեռուստադիտողներ, 1952 թվականին ստեղծվեց մարդկային ռեակտիվ ավիալայներների կանոնավոր երթևեկությունը։ Այդ ձեռքբերումները թույլ տվեցին ստեղծել քաղաքացիական ավիացիա գերձայնային ինքնաթիռները եւ նրանք ձայնի արագությունը գերազանցում էին երկու անգամ եւ Ատլանտյան օվկիանոսը կտրում անցնում էին ընդհանուր մենը 3 ժամում։ Այսինքն, եթե մի քանի տարի անց անցնում էին թվարկեցեցի, չէ՞, այո, 15 ժամում, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ընդամենը 3 ժամում էին կարողանում անցնել Ատլանտյան օվկիանոսը։ Իսկ հիմա երևի թե ընդամենը մի կես ժամում չէ կանցնի, կամ միգուցե ավելի արագ։ Իմ կարծիքով կես ժամը շատ է ասված, բայց մոտավորապես երևի 1 ժամ կամ 45 րոպեով կրճատվել է, որովհետև նաև արագությունը համեմատում են նաև մարդու այսպես կոմֆորտի հետ, հա, որ դու պետք է նաև հարմարավետությունը նույնպես պետք է պահպանված լինի։ Այո, իսկ շատ արագության դեպքում նաև գիտենք, որ օվկիանոսի վրայով անցնելիս կարող է նաև լինել այսպես բովանդակություն, այո, ընկնենք տակ եւ սառը հոսանքների մեջ, ապա այդ գերարակ այսպես գնալու դեպքում ինձ թվում է ամեն ինչ կխախտվի։ Դրա համար պետք է բալանսը պահպանել, բայց այնուամենայնիվ իհարկե ինչ խոսք այն ժամանակվա այդ համեմատած, հիմա իսկի չես էլ զգում, որ դու գտնվում ինքնաթիռում, այլ պարզապես գնում ես գետնի վրայով, եւ իհարկե ինչ խոսք շնորհակալություն ենք հայտնում բոլոր նրանց, ովքեր զբաղվում են ստեղծելով այնպիսի ինքնաթիռներ, որտեղ մենք մեզ ավելի ապահով ենք։ Այո, Թաթուլ, դու շատ լավ խոսք ասեցիր, ասեցիր բալանսը պահպանելու համար, իսկ մեր հաղորդման բալանսն էլ պահպանելու համար մենք ինչ պետք է այժմ անենք։ Մենք այժմ պետք է վարձահատարական տեսահոլովակ դիտենք։ Այո, այո, շատ լավ։ Ու
Բաց սենյակի եթերից ձեզ կրկին ասում ենք բարի լույս սարգելի հեռուստադիտողներ, միացել եք բաց սենյակին և ձեր այսօրվա բարձր տրամադրություն ինչ-որ չափով կախված է մեզնից և մենք էլ պետք է փորձենք ձեզ մատուցել միայն հետաքրքիրը և հաճելին։ Եվ այսպես, սիրելիներս, այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու անհավանական փաստեր ինքնաթիռների և ավիացիայի մասին։ Եվ այսպես, առաջին հորիզոնականում հետևյալն է. Երթևեկության ամենաանվտանգ տեսակը համարվում է օթանավը, քանի որ համեմատական է տոկոսային համեմատավորություն է անցկացվել օթանավերի և մեքենաների միջև և տեսել են, որ 1 միլիոն թռիչքից միայն մեկը կարող է վթարի ենթարկվել, ինչը չի վերաբերվում մեքենաներին, քանի որ օթային տրանսպորտից տարեկան կարող է մահանալ 1000-2000 մարդ, սակայն ավտովթարներից ապացուցված է, որ տարեկան մահանում են 1,200,000 մարդ։ Այսինքն, այս տոկոսային հարաբերականությամբ մարդիկ գիտնականները հասել են այն եզրահանգմանը, որ ավիացիան ամենաանվտանգն է։ Եվ այդ համեմատականությունների մեջ, որպեսի ավելի այսպես տեսական, այսպես ավելի տեսողական, այսպես շոշափելի ձևով մենք հասկանանք, թե ինչի նկատի ունենք, ինչի արդյունքում կարող են մահանալ, որովհետև հենց դրանք բոլորը հենց միայն ավտովթարի զոհ չեն դառնում, պարզապես ավտովթարից առաջացած կարող են զոհեր լինեն, և ասում են, որ իհարկե կես կատակ, կես լուր, որ ավանակները տարեկան ավելի շատ մարդ են սպանում, քան ինքնաթիռից կարելի է մահանալ, և մայթերում հետևյալները, որոնք սպասում են կանաչ լույսի կամ անցումի վրա են գտնվում կամ պարզապես անցնում են ճանապարհի, իհարկե դա ավելի շատ ակտուալ է Հայաստանում, ճանապարհի ոչ անցանելի մասով և ստիպում են, որպեսզի նաև վարորդները այսպես իրենց հարվածեն, դրանից ավելի շատ մարդ են մահանում, քան ավիովթարների ժամանակ։ Այո, և երրորդ հորիզոնականում հետևյալն է աշխարհի ամենամեծ ինքնաթիռը ան 225 միլիոն է, որը ուկրաիներենից թարգմանաբար նշանակում է երազանք, համարվում է ամենածանր բեռնատար ինքնաթիռը, որը երբևէ երկինք է բարձրացել մինչ այսօր, և թռիչքային ամենածանր քաշը կազմել է 640 տոննա, և երկնքով 640 տոննայանոց ինքնաթիռ է գնում։ Պատկերացնում եք, դանկնի ինչ-որ մեկի վրա։ Հուսանք, որ չի ինքնի, բայց պատկերացնում ենք, պարզապես չեն կելուզում։ Ախր, որ ինքնի, մեկի վրա չի ինքնի է։ Այդտեղ մեկ հոգի է լինում ընդամենը, իսկ 1972 թվականին հետաքրքիր դեպք է տեղի ունենում, որի ժամանակ ինքնաթիռը վայր է ընկնում, ավելի ճիշտ ոչ թե ինքնաթիռն է վայր ընկնում ամբողջովին, այլ պարզապես չգիտեմ ինչ-որ անսարքություն է տեղի ունենում և այսպես այնտեղ գտնվող մարդկանց մեծ մասը վայրեջք են կատարում և ընկնում են մոտավորապես 10,160 մետր բարձրությունից, և ամենահետաքրքիրն այն էր, որ որտեղեկցուին ինչ-ինչ պատճառներով կենթանի է մնում։ Այո, միայն մեկ հոգի, և դա բորտ ուղեկցուորդուհին էր, և նա կենթանի է մնում ընկնելով 10,160 մետր բարձրությունից։ Այո, այստեղ կարող ենք ասել ճակատագիր և բախտ։ Բախտ։ Այո, հինգերորդ հորիզոնականում, սիրելի հեռուստադիտողներ, հետևյալ հետաքրքիր փաստն է, ժամանակի մեծ մասը ինքնաթիռը գտնվում է ավտոպիլոտի կառավարման ներքո, այսինքն այդ ընթացքում նա կարող է անել ինչ որ ցանկանում է, սնվել, կարդալ ինչ-ինչ նյութեր, ինչը որ իրենց հետաքրքիր է հանգստանալ, սակայն հարգելիներս պետք է նշենք, որ ճիշտ է, ավտոպիլոտի կառավարման ներքո ինքնաթիռը շարժվում, բայց օդաչուներ այս ամենը անելու իրավունք չունեն, նրանք պետք է միշտ լինեն զգոն վիճակում։ Եվ ինձ թվում է հետաքրքրությունը բոլորին է նաև տեսել, որ օրինակ ինքնաթիռներում կա ամրագոտիների և մենք տնում ենք դա, բայց նրանք ավելի այսպես մի քիչ թույլ են, քան հենց մեքենաներին, ինչու է այդպես, որովհետև եթե մենք գտնվում ենք արդեն երկնքում և թռչում ենք մոտավորապես 800 կմ ժամարակությամբ և ընկնում ենք ինչ-որ ցնցումների մեջ կամ պարզապես ընկնում ենք վայրեջքի մեջ, ապա մենք պարզապես կլողանք այսպես օդանավի մեջ, այսպես ձգողության ուժի և վայրեջքի հետ կապված այդ երկու ուժերի այսպես փոխազդեցության ընթացքում մենք պարզապես կլողանք, իսկ ինչու են թույլ ավելի շատ իրենց այսպես ասած որակով այդ ամրագոտիները, որովհետև պատկերացրեք կտրուջ վայրեջքի ժամանակ, եթե դրանք ավելի պինդ լինեն, ապա դուք կարող եք պարզապես մարմնով պոկվել և մասերի բաժանվել, իսկ այդ աստիճանաբար այսպես ձգվող գոտիները թույլ են տալիս, որպեսզի դուք կպած մնաք ձեր նստատեղերին։ Այո, յոթերորդ հետաքրքիր փաստը հետևյալն է, սիրելի հեռուստադիտողները, աշխարում ամեն օր ամենաքիչը մեկ ինքնաթիռի կայծակը հարվածում է, սակայն մարդիկ դա չեն զգում, նրանք ուղղակի վառ լույս են տեսնում և կայծակը ոչ մի դեպքում չի վնասում ինքնաթիռին, և դա կապված է նրա հատուկ կառուցվածքի շնորհիվ, որը պաշտպանում է կայծակի հարվածներից։ Այնպես որ երբ որ մարդիկ տեսնում են ինքնաթիռում գտնվելու ժամանակ պայծառ լույս, դա կարող է նաև լինել հենց կայծակը։
Այո, եւ կա մի հետաքրքիր բան, ովքեր որ գտնվում են հիմնականում օթանավի մեջ դռների մոտ, նրանք վախենում են, որ դուռը կբացվի կամ ինչ որ մի խելագար կգա եւ կբացի դուռը, ապա մենք կարող ենք ասել, որ ինքնաթիռը թռչելու ժամանակ գտնվում է մեծ ճնշման տակ եւ պետք է ունենալ գերբնական ուժ, նույնիսկ ասում են ծանրամարտի այսպես չեմպիոնները չեն կարող բացել այդ դուռը, այնպես որ պարզապես հանգիստ մնացեք, ոչ ոք չի կարող բացել այդ դուռը եւ մոտը այո, մեծ ճնշման տակ են գտնվում, պարզապես միայն օթանավում գտնվող այսպես տեխնիկան կարող է բացել այդ, չգիտեմ, իրենց հատուկ այսպես շարժիչների օգնությամբ կարող են բացել եւ դուք կարող եք դուրս գալ։ Այնպես որ մի վախեցեք, որ դուռը կբացվի եւ դուք կընկնեք։ Ահա, եւ հետաքրքիր նայն է, որ այդ դուռը ստեղծված է այնպես, որ միայն կբացվի այն դեպքում, եթե իհարկե գործիքավորումները դնենք մի կողմ, ինքնաթիռում հատուկ գործիքավորումները, որ երբ որ ինքնաթիռը գտնվի արդեն ցամաքում, երկրի վրա մթնոլորտը հավասարվում է, բալանսի է գալիս եւ այդ դեպքում նոր միայն բացվում է, այնպես որ օդում հաստատ չի բացվի դուռը։ Ինչ որ մեկը չի մտածի, բացեմ դուռս եւ այսպես ինչ որ կողային ապակին դզեմ։ Այո։ Հետաքրքիր փաստերը թերևս այսքանն էին մեր սիրելի հեռուստադիտողներ, այժմ պետք է տեղափոխվենք մեր գործընկերուհի Անիի մոտ։ Բաց սենյակից ձեզ ասում են բարի լույս, սարգելի հեռուստադիտողներ, մեր գործընկերուհի Գայանեն արդեն մեզ մոտ է, նա նույնպես ձեզ կասի բարի լույս։ Սիրով ասում եմ բարի լույս եւ հեռուստադիտողներին եւ ձեզ։ Շատ լավ, դուք ինչպես եք։ Մենք շատ լավ, շնորհակալություն։ Եվ ինչ, քանի որ այսօր թեման հիմնականում այո, ավիացիա հետ, ասենք թե ինչ, այսպես ինչ ինֆորմացիա ունես դու, որ մենք չենք կիսվել։ Անտուան դե Սենտ-Էքսյուպերին կարծում եմ շատերիս է հայտնի, այո, որպես գրող, նամանավանդ փոքրիկ իշխանը բոլորս կարդացել ենք, սակայն մենք կարծում եմ, չգիտենք, շատ քչերս գիտենք, որ նա եղել է նաև շատ լավ օթաչու։ Նամանավանդ ռազմական իհարկե ինքնաթիռներ են ավարել։ Սկզբում նա սովորել է քրիստոնեական Բարթուխիմեոս եղբայրների քրիստոնեական դպրոցում, այնուհետև նա Ջիզվիտների քոլեջն է ավարտել եւ գնացել է ռազմական ինքնաթիռներ վարելու ուղղությամբ, սակայն ընդունվել է բու նախքան բանակ գնալը։ 1921 թվականին նրան զորակոչում են բանակ, սակայն նա ուներ հնարավորություն բուհում սովորելու, ոչ թե բանակ գնալու, նա ընտրում է բանակի բանակը, այո, այդ տարբերակն է ընտրում։ Հետագայում նրան բանակում ուղղորդում են, որ նա գնա Մարոկկո եւ այնտեղ սովորի ինքնաթիռ վարել, չնայած որ 12 տարեկանում նա արդեն ինքնաթիռով օթեր բարձրացել, սակայն որպես ռազմական օթաչու արդեն նա կայանում է հենց այստեղ։ Իհարկե հետագայում նա ավիավթարի է ենթարկվում եւ 15 իր կյանքի ամբողջ ընթացքում 15 ավիավթարի է ենթարկվել եւ վերջում հենց ավիավթարից էլ մահացել է։ Սակայն նա այդ բանակում ծառայելու տարիներին երբ որ ավիավթարի են ենթարկվում, նրան ուղարկում են տուն եւ նա տուն վերադառնալով սկսում է զբաղվել մեր սիրելի, այո, քրականությամբ, սակայն որքան էլ որ զարմանալի է, հենց սկսպից նրան չեն ընդունում եւ նա այդքան հանրահայտ չի դառնում իր ստեղծագործություններով։ Սկսում է վաճառել մեքենաներ, գրախանութում է աշխատում որպես վաճառող եւ այլն, այսինքն շատ փոքր բաներից է սկսել նա։ Հետագայում իհարկե նա եւ զբաղվում է քրականությամբ եւ իր հենց մասնագիտական այդ խնդիրներով ոլորտում, այո, գործնեությամբ է զբաղվում, սակայն նրա մահվան մանրամասների մասին շատ քիչ տեղեկություններ կային, քանի որ նա կորել էր։ Հետագայում 1998 թվականին Մարսելի գետերից մեկում մի ձկնորս հայտնաբերում է մի փոքրիկ թևնոց, որի վրա մակագրություններ կային։ Այդ գրություններից մեկը նրա կնոջ անունն էր այդտեղ նշված, իսկ մյուսը այն տպարանի հասցեն, որտեղ որ հրատարակվում էին նրա գրքերը։ Եվ այսպիսով այս ինֆորմացիան տարածում է ստանում Ֆրանսիայում, սակայն Ֆրանսիան չեն տալիս, որպեսի այդ բեկորների ինքնաթիռի հանեն, բարձրացնեն վերև, միայն 3 տարի հետո կարողանում են թույլտվություն ստանալ եւ այդ ինքնաթիռը, որը կիլոմետրերով հեռու էր նրա բեկորները, հավաքում են, բարձրացնում են վերև եւ սկսում են ուսումնասիրել։ Պարզվում է, որ Անտուան դե Սենտ-Էքսյուպերի ինքնաթիռն է եղել, որը նա վերջին անգամ վարել է։
Եվ այսպիսով ավիավթարի է ենթարկվել։ Սակայն հետագայում ցավոտ թեմա է, սակայն հետագայում պարզվել է, մտածում էին ֆրանսիացիները, որ գուցե օթաչուն ուզեցել է ինքնասպանություն գործել, գուցե ինքնաթիռ անսարք վիճակում է եղել, սակայն վերջերս 2008 թվականին 86-ամյա մի վետերան ասում է, որ ես հենց այդ համարի, այդ սերիական համարի ինքնաթիռը հենց ես եմ իմ ինքնաթիռով կործանել, սակայն ես չգիտեի, որ Թշնամու այդ ղեկին նստած էր հենց Անտուան դ Սենտ-Էքսյուպերին, ցավոք։ Եվ հետաքրքիր փաստեր, կարծում եմ, մարդը այո, հիմա երևի պերսոնա նագրատ է հետաքրքիր ողջ աշխարհում։ Այո, շնորհակալություն, ինձ թվում է շատ հետաքրքիր էր, ոչ բոլորս գիտեին դրա մասին։ Այո, իսկապես շատ շնորհակալ ենք հետաքրքիր նյութի համար, Գայանե, իսկ մենք սիրելի հեռուստատեսի տողներ շարժվում ենք առաջ եւ մեր եթերում գեղեցիկ երաժշտական կատարում։ Նորից ասում ենք բայլուս բոլոր դնացողքերին, հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր այսօրվա թեման, հիմնականում առնչությունը դեպի ավիացիան է, խոսում ենք ավիացիայի մասին, թե ինչ ինքնաթիռներ կան, իսկ այս մասում էլ կխոսենք այն ավիակամպանիաների մասին, ովքեր հիմնականում զբաղվում են այն եւ առաջնորդվում են այն լոզունգով, որ պետք է հարմարավետ լինի բոլորի համար, եւ նրանք այսպես դասվում են կարգերի, եւ այդ կարգերի մեջ կան 20 լավագույնները, որոնք մենք կներկայացնենք, իհարկե 20-ն էլ չենք ներկայացնի, կներկայացնենք լավագույնները, դա հենց 20-ը։ Այո, 20 լավագույնները։ 20 լավագույնները, այո, կներկայացնենք, իհարկե լավագույնները միշտ էլ լինում են, բայց կան հետաքրքիր այսպես ինձ թվում է անուններ, որոնք դուք պետք է իմանաք, եւ եթե ունեք ընտրության հնարավորություն, որ ընտրեք, ապա կարող եք ընտրել հենց այս 20 լավագույններից, որպեսզի լինեք այլ հարմարավետ։ Եվ առաջինը կներկայացնեմ, ինձ թվում է հենց ես, առաջինը դա Արաբական Միացյալ Էմիրությունների Էհնա Airlines-ն է, որը 2011 թվականին կրկնապատկել եւ երրապատկել է իր եկամուտը, հասցնելով մոտավորապես $42 միլիոն։ Ահա։ Իսկ 19-րդ հորիզոնականում հարգելիներս գտնվում է գերմանական Lufthansa-ն, որը Եվրոպայի ամենախոշոր օթային փոխադրողն է։ 20 լավագույնների մեջ 2002 թվականից նաև ղազախական Air Astana-ն, որը ինձ թվում է շատ լավ է, որ 2002 թվականից լավ է։ Շատ լավ է։ 17-րդ հորիզոնականում հետևյալն է. Օմանի Սուլթանության Omar Air ժամանակակից տեսլական անժամկետ ավանդույթների կարգախոսով։ Այսինքն նրանք են ունեն կարգախոս, նույնպես եւ ըստ այդ կարգախոսի են առաջնորդվում։ Իհարկե կզարմանայինք, եթե այստեղ նաեւ Ճապոնիան չլիներ, որովհետեւ 303 այսպես ռեկորդային թվով ուղություններ սպասարկող Ճապոնիան, Japan Airlines-ը նույնպես գտնվում է 20 լավագույնների մեջ։ Այո, Թայլանդիան նույնպես գտնվում է այս 20 լավագույնների մեջ, եւ այսպես Day Airways-ը չնայած Los Angeles եւ New York իր կանոնավոր չվերթների դադարեցմամբ, այսինքն Լոս Անջելես եւ Նյու Յորք չվերթներ չի կատարում, այնուամենայնիվ նա գտնվում է 20 լավագույնների մեջ։ Իհարկե մենք չենք խոսում սա հատուկ դեպքերի մասին, որովհետեւ մենք խոսում ենք էկոնոմ դասի մասին, պատկանող այսպես հարմարավետության մասին, այլ ոչ թե բիզնես կամ այսպես նախագահական այսպես ինքնաթիռների մասին, որովհետեւ կան ավելի լավագույնները, որոնց դուք կարող եք հանդիպել, իսկ նաեւ հայտնի է եւ 20 լավագույնների մեջ է մտնում նաեւ ֆինական Fine Air ավիա ուղիները, որոնք լավագույններից են աշխարհում։ 13 հորիզոնականում 20 լավագույններից 13-րդ հորիզոնականում գտնվում է Turkish Airlines-ը, չնայած ոչ ամենահուսալիներից է, սակայն նկատվում է, որ վերջին տարիներին տեղաշարժ է կատարվել դեպի դրականը։ Եվ հետաքրքիր է նաև Աֆրիկայում այսպես կա ավիափոխադրամիջոցներ, այսպես այնտեղի այսպես կարելի ասել հետաքրքիր եւ կարկառոր ներկայացուցիչներից դա South Africa Airways-ն է, չնայած աֆրիկյան ավիափոխադրողների ամենավերջինը ըստ աշխարհամասերի, բայց նորից նա գտնվում է 20 լավագույնների մեջ։ Ահա, իսկ Հոնկոնգի լավագույն ավիաընկերության ուղեկցորդուհիները հանդես են եկել հետևյալ խոսքով, թաթուլ շատ գեղեցիկ խոսք է՝ «Չժպտակ, խմիչք չեք ստանա»։ Հետևյալ կարգախոսն է նրանց մոտ, այսինքն նրանք ստիպում են, որ իրենց այդ ինքնաթիռում գտնվող մարդիկ պետք է անպայման ժպտան, այնուհետև խմիչք չեն ստանա, եւ այդ ավիաընկերության անունը հետևյալն է՝ Cathay Pacific։ Այո։ Այո։ Իսկ New Zealand-ի այսպես կարելի ասել Airlines-ը թեպետ համարվում է աշխարհում ամենա այսպես բարձր գնահատական ունեցողներից մեկը, բայց գիտնականները վերջին տարիներին հայտնաբերել են, որ պարզապես նա միջին հուսալեության այսպես կարգավիճակ ունի, այն չէ ինչ որ ներկայացնում է։
Ահա 9-րդ հորիզոնականում է գտնվում հարավկորեական Korean Air թռիչքները, որը թռիչքներ ունի բոլոր բնակեցված աշխարհամասերում։ Երևի թե միակն է։ Այո, Սինգապուրում գտնվող Silky Airlines-ը թերևս ամենահետաքրքիրն է, որովհետև նա ավելի շատ ճանաչված է եւ լավագույնների մեջ է այն իսկ պատճառով, որ ամենալավ ժամանցն է ապահովում ինքնաթիռի ժամ, ինքնաթիռում, երբ որ դու այսպես թռչում ես։ 7-րդ հորիզոնականում Garut Indonesia-ն է, սակայն երբեմն այն համարվում է ոչ ապահով, այնուամենայնիվ գիտնականները եկել են այն եզրահանգման, որ դա մարդկանց շրջանում է ընդունված, որ ապահով չէ, սակայն ըստ իր մեխանիզմների շարժիչներին ա բավականին ապահով է եւ զբաղեցնում է 7-րդ հորիզոնականը։ 20 լավագույնների մեջ նորից ճապոնական այսպես մի ամենախոշոր կարելի ասել ավիակամպանիաներից մեկը, որի անունն է ANA։ Ահա։ Իսկ 5-րդ հորիզոնականում հետևյալն է Qatar Airways միջազգային թռիչքների ժամանակ անվճար ալկոհոլային խմիչքներով արդյունավետ սպասարկման եւ հարմարավետությամբ այն համարվում է 5-րդը։ Այո, եւ չենք մոռանում, որ Qatar-ի հետ կապված հետաքրքիր փաստ կար, որ վերջի 2 տարիներին այսպես Qatar-ի բորդ ուղեկցորդուհիները, այսպես կարելի ասել, դատի էին տվել հենց Qatar ավիաընկերության այսպես տնօրինությանը, որովհետեւ այնտեղ չէր պահպանվում հավասարությունը դեպի Կինը, որովհետև այնտեղ կամ չկար այսպես աշխատողների համար ստեղծված բոլոր պայմանները, պայմանագրում կար կետ, որ Qatar ավիաուղիներ ընդունվող այն բորտուղեկցությունները պետք չէ ունենան, չպետք է ունենան ընկեր, դա նշանակում է, որ պետք չէ նաև նշանվեին, իհարկե կար նշված ժամկետ, երևի դա կյանքի ամենալավագույն տարիներին, մոտավորապես 2020, եւ այդպես աշխատանքի այսպես աշխատավորի իրավունքները պաշտպանող մի կազմակերպություն դատի էր տվել եւ իհարկե հաղթել են։ Կարևորը հաղթել են։ Եվ հետաքրքիր է, որ նաև 20 այսպես կարելի ասել լավագույնների մեջ է նաև հարավկորեական Asian Airlines-ը, որը լավագույնն է եղել 2012 թվականին։ Ստևական ժամանակ ոչ մի այսպես չի երևացել, բայց միաժամանակ այսպես եկել, մտել եւ արդեն 2012 թվականից 4 տարի է ինչ արդեն գտնվում է լավագույնների ցուցակում։ Ահա։ Լավագույն երյակը սկսում է Virgin American, որը հատկապես սիրում են Apple-ի սիրահարները, քանի որ այն իր ինքնաթիռներից մեկը անվանել է Սթիվ Ջոբսի հետևյալ կարգախոսով՝ «Սոված մնա, խենթ մնա»։ Այս կարգախոսով է առաջնորդվում այդ ինքնաթիռները եւ դրա համար Apple-ի սիրողները շատ են օգտվում։ Շատ լավ, իսկ Մալազիան Արելիանսը, որը չնայած արգելվում է երեխաներին օթանավում այսպես ինչ որ մասեր կան հատուկ, որ պետք չէ երեխաները նստեն, բայց աշխարհում ամենահուսալի ավիաուղիներից մեկն է։ Իսկ առաջին հորիզոնականում հարգելիները Singapore Airlines, որը լավագույն հոգատար վերաբերմունքն է դրսևորում էկոնոմ դասի ուղևորների համար, եւ դա որոշում է ամեն ինչ։ Այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, ձեզ ներկայացրեցին 20 լավագույններին, հուսանք առաջի կա տարիների ընթացքում Հայաստանի ավիաընկերությունները նույնպես կզբաղեցնեն ինչ-ինչ տեղեր։ Մի խոսքով հարգելի հեռուստադիտողներ, ընտրեք այս 20-ից լավագույնը, որը ձեզ ավելի հաճելի է։ Վերադառնալով տաղավար, սիրելիներս, շարունակում ենք ավիացիայի հետ կապված թեմաներ եւ խոսելով ինքնաթիռների մասին, ընդհանուր ավիացիայի մասին, չենք կարող նաեւ չանդրադառնալ դրա հետ կապված ֆոբիայի մասին, աերոֆոբիայի մասին, որը վախ թռիչքներից է, վախ թռչող ապարատներից։ Աերոֆոբիան կարող է լինել ինչպես առանձին ֆոբիա, այնպես էլ երկու ֆոբիաների միացումը եւ այսպես կլաուստրաֆոբիայի վախ փակ տարածությունից եւ ակրոֆոբիայի բարձրության վախից, եւ այսպես այս երկու ֆոբիաները կարող են միանալ իրար եւ կազմել աերոֆոբիան՝ վախ թռչող սարքերից, թռչող ապարատներից, եւ ասվում է, որ այս վախը ինչու է հատկապես 21-րդ դարում շատացել, քանի որ ինքնաթիռների այդ կործանումները արագացել են, շատացել են եւ մարդիկ էլ տարապում են այս ֆոբիայով։ Նշվում է նաեւ մի փաստ, որ այսպես տարիքային սահմանափակում կա, որ 25-ից բարձր տարիքում գտնվող մարդիկ են, որ շատ են տարապում աերոֆոբիայով։ Դա երևի կապված է նրանից, որ մի քիչ ավելի հասուն տարիքում մարդիկ դե բնական է ավելի շատ են չէ սկսում օգտվել այդ ինքնաթիռներից, եւ դրա համար այդ տարիքից սկսում է աերոֆոբիան։
Այո, բայց կան մարդիկ, որ նույնիսկ այսպես գործի բերումով նրանք միշտ գտնվում են օդում, բայց այնուամենայնիվ այս ֆոբիան նրանց մոտ այդպես էլ չի վերանում, որովհետև կա նրանց մեջ եւ պարզապես պետք է խթանից միջոցներ, որոնք կարող են մեղմել կամ պարզապես թեթևացնել, որպեսզի այդ մարդիկ չգնեն ստրեսային վիճակի մեջ։ Իսկ ի՞նչն է բերում հիմնականում աերոֆոբիայի հիմնական ախտանշաններն են թրիչքից առաջ այսպես ունեցած լարված վիճակը, մտածել, որ կարող է ինչ-որ դեպք տեղի ունենալ, ընդհանրապես նրանից հրաժարվելը, թրիչքի ժամանակ ունեցած այսպես սրտխառնոցները, շարժումներից այսպես վախենալը, նույնիսկ կարող են աերոֆոբիայի արդյունք դառնալ, նաև երբ որ դուք նստած եք եւ տեսնում եք ինչ որ մեկը այսպես շրջում է այսպես ինքնաթիռի մեջ, եւ դա կարող է բերել ձեզ անվստահության եւ դուք կարող եք ունենալ այդ ֆոբիաների մեջ եւ տեղափոխությունը, ինչպես ասեն արդեն ասեցի, եւ իհարկե նաեւ կա այսպիսի մետակերպեր պատ լրատվամիջոցների ներկայացնելը, թե ինչ կարող է ունենալ այսպես այո վթարների ժամանակ, եւ դու նայում եք դրանք, դրանք ամեն ինչը կախված են հենց վախի հետ, եւ դրանք կարող են բերել ֆոբիաների, որոնք ձեզ մոտ կարող են այսպես արմատավորվել եւ մնալ ընդմիշտ։ Դուք հետո էլ հետագայում էլ այսպես պրակտիկ նստեք, գնաք, հանգեստ, իշնեք, ոչ մի բան չպատահի, բայց այնուամենայնիվ դուք մտածելով, վերհիշելով այդ ամեն ինչը, ինչ որ դուք տեսել եք հեռուստացույցով, դրանք կարող են բերել ձեզ այսպես աերոֆոբիայի, որն էլ կարող է ձեզ գցել ցնցումների մեջ։ Իսկ հիմնականում դրանք ավելի շատ այսպես երևում են սրտխառնոցների ճնշման բարձրացման, ձերքերի այսպես ափերի մեջ այսպես քրտնելով վիճակներով, որոնք պետք է պարզապես ինչ որ ձև կան հատուկ դեղամիջոցներ, որոնցից պետք է օգտվել եւ չընկնել այդպիսի ֆոբիաների մեջ։ Նաեւ կա մի թուր կարծիք, որ պետք է հայերի մոտ այնորից ինձ թվում է այդ կարծիքը շատ լավ դրսևորում, որ պետք է նաեւ մի փոքր գինովցած լինել, որպեսզի չզգացնեն ինչպես է սանցնում, բայց դա շատ վատ է անդրադառնում հիմնականում նրանց վրա, ովքեր խմում եւ նոր են մտնում այսպես ինքնաթիռ, որովհետև ինքնազգացողությունը վատանում է, կտրվում ենք ձգողական ուժից, այնտեղ որով այնում չգիտեմ ինչ որ խառնվածքներ են առաջանում, եւ ավելի շատ է սրտխառնոցներ առաջանում, քան պարզապես առանց ալկոհոլի ազդեցության։ Եթե կարիք լինի, դուք կարող եք նաեւ օթանավում ունենալ ալկոհոլ, խնդրեք բորտուղեք ծորտուից, նրանք մեծ սիրով ինձ թվում է կմատուցեն։ Ահա, պարզ է, որ վախը մարդկային մեխանիզմների բնական պաշտպան է հանդիսանում, պաշտպանում է նրան վտանգավոր ինչ-ինչ իրավիճակներից, սակայն հարգելի հեռուստադիտողներ, աերոֆոբիայով տարապող մարդիկ, երբ որ արդեն գտնվում են հանգիստ վիճակում, այսինքն նրանք գիտեն, որ ոչ այսօր, ոչ վաղ, ոչ մյուսօր ինքնաթիռ չեն նստելու, այսինքն հոգեպես լրիվ հանգիստ վիճակում են նրանք գտնվում, կարողանում են սթափ գիտակցել, որ շատ քիչ դեպքերում է, որ ինքնաթիռները կործանվում են, եւ դա լինում է 1-ը 10 միլիոնի հարաբերականությամբ, ինչը վերում է ավիաթրիչկների ցածր ռիսկի adekvat rational հակաստման, այնպես որ այդ վիճակում, երբ որ մարդիկ գտնվում են, կարող են սթափ դատել։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, սակայն եթե կա վախը, կա նաև դրա բուժման եղանակը, իսկ բուժման եղանակը, հարգելի հեռուստադիտողներ, մենք ձեզ կներկայացնենք ինչից հետո Թաթուլ։ Ռեժիսորի առաջարկած նյութից հետո։ Այո, մեր ռեժիսորը տեսնենք ինչ հետաքրքիր նյութ է առաջարկում, այնուհետև վերադառնանք տաղավար եւ շարունակենք թեման։ Բարեկամներ, ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իհարկե չեն կարող շղթել եւ իհարկե չեն կարող չանադառնալ այն թեմային, ինչը ինչ առաջարկեց իմ գործընկերուհին, պետք է խոսանք ֆոբիաներից ազատվելու միջոցների մասին, եւ իհարկե աերոֆոբիայի զարգացման ժամանակ վախը դառնում է իռացիոնալ եւ չի փոքրանում անվտանգ թրիչքի մասին ինֆարկցիան, եւ մենք հիմնականում մտածում ենք, որ կարող է անպայման մենք ունենք դա հենց մեր ժամանակը պատահի, այդ մի խոսքով, եւ ամենահետաքրքիր հարցը, որ հենց հիմնականում ունենում են մարդիկ, ովքեր տարապում են այդ հիվանդությամբ, ասում են, որ դե եթե իհարկե այդքան վտանգավոր չէ ավիաուղիները, ապա ինչու են ընկնում ինքնաթիռներ։ Նույն հարցը ինձ թվում է կարելի է տալ հենց սովորական պարզապես քայլող մարդուն, ասել եթե քայլերը վտանգավոր չէ, ապա ինչու են մարդիկ ընկնում, եւ կարող է նաեւ այնպես լինել, որ մահանան։ Դա պարզապես այսպես կարելի ասել կարճելու, ինչ որ մի ձև այսպես փրկելու, խայծ փրկության այսպես նոխած դարձնելու հարց է, որը պարզապես անհետ հարց է։ Եվ վերջապես բարդությունը կայանում է նաև նրանում, որ եթե մարդ ինչ-որ մի բան է մտածում, այսինքն մտքում վերջ որոշում է, որ ինքը վախենում է ինքնաթիռներից, այն բոլոր հարցերի պատասխանները կտա, միայն թե ոչ ոք իրան չհամոզի։ Սակայն համոզողները կան, ստիպողները կան, եւ բուժվում է աերոֆոբիան։ Աերոֆոբիայի բուժումը կայանում է հիվանդին ռելաքսացիայի ձևերի եւ սեփական հոգեֆիզիկական վիճակի հսկողության ուսումնասիրության մեջ, եւ այդ ամեն ինչը պետք է անի իհարկե հոգեբանը իր ուժերով, այդ
թերապիան կոչվում է էքսպոզիցիոն թերապիա եւ աերոֆոբիայից ծրփազատվելու համար կատարվում է հետեւյալ թերապիան հոգեբանի հսկողության ներքո տվյալ անձը ով որ վախենում է ինքնաթիռներից պետք է անընդհատ թռիչք եւ վայրեջք կատարի եւ դա բնական է որ հատկապես 21-րդ դարում շատ հեշտ է վիրտուալ ճանապարհով կարող են այդ թռիչքները եւ վայրեջքները կազմակերպել եւ անընդհատ այդ ամեն ինչը կատարելով ի վերջո մարդկանց մոտ հանգում է այն փաստը, որ նրանք այնքան են սովորում թռչելուն, վայրեջք կատարելուն, որ դա դառնում է բնական միջոց եւ աերոֆոբիան բուժվում է։ Այո, եւ ինչպես է դա լինում, պարզապես կան հետաքրքիր այսպես համակարգչային ձևեր, օպերացիոն համակարգներ, որոնք հաշված վարքյանների ընթացքում մարդուն ստեղծում են այնպիսի մի իրավիճակ, որ դու պարզապես պատկերացնում ես, թե դու օթանավորում ես եւ գտնվում ես օթում, հա, եւ եթե դու ունես այդ բարդությունը, ունես այդ աերոֆոբիան, ապա դու ընկնում ես միանգամից դրա մեջ եւ մարդիկ սկսում են արդեն գիտնականները, հետազոտողները եւ այն մարդիկ հոգեբանները սկսում են աշխատել հենց այդ ժամանակ աերոֆոբիա տարապող մարդկանց հետ, առաջինը դա հենց ռեակցիան է, որը փորձում են նրանք վերածել ուշադրության, հա, այն պանիկայի մեջ ընկած իրավիճակը փորձում են ստաբիլացնել, կարելի է դա ասել նաև մանիպուլյացիա, այսպես մի ձև է, հետո արդեն փորձում են այն ունեցած իրենց մեջի ինֆորմացիան, որը ավաղաղված է նրանց մոտ, որ պետք է ընկնի այս ինքնաթիռը կամ պարզապես ինչ-որ մի դեպք տեղի ունենա, ապա վերում են ճիշտ ինֆորմացիայի, նորմալ բացատրում են այն երևույթները, եթե ինքնին ինքնաթիռը ինչ պետք է անել, ապա ստեղծում են այդպիսի իրավիճակ, որ ինքնաթիռը իրոք թե ընկնում է եւ նրանք հասցնում են այդ ժամանակահատվածում այսպես ազդակները տալ ուղեղից եւ կարողանում են ստեղծված իրավիճակում գտնել ելքը, որպեսզի վերցնեն այդ թթվածնի այսպես դիմակները կամ կապելամբրակոտինները եւ տեսնում են, որ իրոք այդ ամեն ինչը հնարավոր է նաև այսպես չլինի, երբ որ նրանք գտնվում են ոչ այսպես ստրեսային իրավիճակում։ Եվ իհարկե ինչպես նշեցիր, պարբերաբար այսպիսի աշխատանքները բերում են նրան, որ վերանում է այդ ֆոբիան եւ մարդիկ պարզապես նորմալ ձևով, ինչպես նորմալ մարդիկ թրչում են առանց ֆոբիաների։ Ահա, եւ վերջապես, եթե այդ վախը չի գտնվում, լավ, այն գերզարգացած վիճակում կարելի է նաեւ մարդը աշխատի ինքն իր վրա, իր զգացողությունների վրա եւ յուրաքանչյուր անգամ այն վատ բանի մեջ, որ դուք վախենում եք, դրա մեջ էլ կարելի է տեսնել հաճելի բան, չէ՞, որ շատ գեղեցիկ յաթում ճախլում եք ամպերի մեջ, գեղեցիկ կապույտ երկին, կարևային, այնպես որ ինչ-ինչ չափով մարդ կարող է նաեւ ինքն իր վրա աշխատել եւ հաղթահարել այդ ֆոբիային։ Եւ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, չեք մոռանում յուրաքանչյուր աշխատանքային օր միանում եք Ֆորտունա Մարզայինին եւ ձեզ միշտ ասում են բարի լույս եւ բարի առավոտ եւ բարձր տրամադրությունը միշտ փոխանցում են էկրաններից այդ կողմ։ Մնացեք հաջողությամբ, իսկ մենք գնանք եւ տեսնենք թե ինչ ենք անում մենք մեզ համար։ Հաջողություն։ Տեսություն։